Բարև ձեզ, մարդիկ։ Դուք գիտեք ինչի հաջողությունը։ Անկասկած գիտեք, եւ ձեզանից յուրական շուրն ունի իր ուրույն պատկերացումներն այդ մասին։ Մենք բոլորս իրեն նայում ենք տարբեր կողմերից։ Մեզանից մի մասը տեսնում է բաժակը կիսով չափ լի, իսկ մյուս մասը կիսով չափ դատարկ։ Ընտրությունը մերն է, եւ ցանկացած անկումից հետո մենք ենք որոշում ինչ անել։ Մեղադրել աշխարհին եւ գրողի ծոցն ուղարկել բոլորին, թե պարզապես վերլուծել կատարվածը, դասեր քաղել եւ շարունակել մեր կյանքի նորեջն առանց ջնջումների եւ սխալների։ Իմ սիրելի ֆիլմերից մեկում ասվում է, թե կյանքն այն չէ, թե ինչքան ուժեղ ես դու հարվածում, այլ այն, թե ինչքան ուժեղ հարված կարող ես ընդունել եւ շարունակել շարժվել առաջ։ Բազմաթիվ հաջողակ մարդիկ էլ շեշտում են, որ նա իսկական չեմպիոն է, ով նույնիսկ մեծ անկումներից հետո վերադառնում է հաղթանակներով։ Գիտեք, հաջողությունն ու ձախողումը ճշնամիներ չեն։ Նրանք ընկերներ են, որոնք քայլում են կողք կողքի։ Անուններ եք ուզում։ Դրանք բազմաթիվ են. Սոկրատես, Չարլզ Դարվին, Ուինստոն Չերչիլ, Բեթհովեն, Վան Գոգ, Ալեքսանդր Բել, Սալվադոր Դալի։ Այս ցանկը շատ երկար կարելի է շարունակել։ Մայքլ Ջորդան, բասկետբոլիստների եւ առասարակ բասկետբոլի սիրահարների կուրքն ու իդեալը։ Շատերը կարծում են, որ նա ծնված օրվանից ստիրապետում էր հրաշալի դրիպլինգի, անցումների, նետումների, սակայն այդպես չէր։ Նա դեռևս փոքր ժամանակ ուներ բազմաթիվ խնդիրներ։ Նա ավելի թույլ էր եւ հենց դա էր պատճառը, որ նրան չընդգրկեցին դպրոցի թիմում։ Սակայն հետագայում իր կյանքի դժվարությունների մասին խոսելիս նա ասում է, որ ձախողում նրան չի վախեցնում։ Այն պարզապես իլյուզիա է, որը նրան ստիպում է հաջորդ անգամ ավելի լավ փորձել։ Հիմա նա 198 սանտիմետր է եւ խոսելիս իր լավագույն սպորտային զգացման մասին նա ասում է. «Դա մարսչին ապացուցելն էր, որ նա սխալվել է»։ Էդիսոնը, ու մենք երախտապարտ ենք էլեկտրական լամպերի ստեղծման համար, միայնքամայն այլ մոտեցում է ցուցաբերում իր 10,000 անհաջող փորձերին։ Նա ասում է. «Ես չեմ ձախողվել։ Ես գտել եմ 10,000 ուղիներ, որոնք չեն աշխատում»։ Կարծում եմ նա իրավացի է։ Մի անգամ կարտացի Թոմաս Վաթսոնի խոսքերը։ Նա եղել էր ձախողակ, բայց հետագայում բազմաթիվ դժվարություններ տեսնելուց հետո 1950-ականներին աղյուսաձև մեքենաների ամենամեծ արտադրողն էր աշխարհում եւ շատ հարուստ մարդ էր։ Ու խոսելով հաջողությունների մասին նա ասում էր. «Եթե ցանկանում ես արագ հասնել հաջողության, պետք է կրկնապատկես անհաջողությունների թիվը»։ Սակայն կարծում եմ նա այնքան էլ լավ ազդեցություն չունեցավ ինձ վրա, որովհետև ես հեռացվեցի դպրոցից կռիվ անելու համար։ Ցավալի էր, որովհետև տխրեցի ընկերներիս, հարազատներիս, ես մեծ հիասթափություն ապրեցի, բազմաթիվ հույսեր հոդս ցնդեցին։ Սակայն եկեք մի պահ պատկերացնենք, եթե ես հեռացվեի Հարվարդի համալսարանից, ինչպես հեռացվեց Բիլ Գեյթսը։ Կարծում եմ այդ ժամանակ իմ համար կբացվեին դժողքի դարպասները եւ ես չիմանա ինչ անել։ Սակայն նույնը տեղի չունեցավ նրա հետ, քանի որ նա դասեր քաղեց եւ այդ արդյունքում դարձավ ամենահարուստ մարդը աշխարհում։ Նա ասում է, որ այդ դասերը իր կյանքում դրան շատ օգնեցին։ Եվ հետագայում ես սկսեցի մտածել, ինչու է հաճախ այսպես տեղի ունենում։ Եվ ես հարցնում էի. «Տեր Աստված, ինչու»։ Եվ մի անգամ ես կարդացի Քարլ Դեոբալդի մասին։ Նա ժամանակակից ամենաարագ աճող բիզնեսներից մեկի ղեկավարն է։ Նա ոչնչացրել է միլիոնների հասնող ծրագրեր, բայց թքած ունի այդ ամենի վրա, որովհետև նա մի բան է հասկացել։ Ընդամենը մի խորհուրդ է նա տալիս մարդկանց. ունենալ ավելի խորը ինչու։ Ես, գիտեք, սենտիմենտալ մարդ չեմ, բայց կարծում եմ գտել եմ ինչու իսկ պատասխանը։ Այդ պատասխանն այն է, որ այս անկումը կտրեց իմ թևերը, որ ես ուզում էի թռնել դեպի երազանք, բայց ամրացրեց իմ ձեռքերը, որպեսզի բարձրանամ իմ հաջողության լերը։ Ես հիմա ունեմ բազմաթիվ նպատակներ։ Դրանցից մեկը աշխարհի լավագույն 10 համալսարաններից մեկում սովորելն է։ Գիտեք, ես հույսով լի եմ, որովհետև ես արդեն բաժակը կիսով չափ լիքն եմ տեսնում եւ անում եմ ամեն ինչ այն լցնելու համար։ Ես դասեր եմ քաղել, որ փոխել են իմ հոգին, մտածելակերպը եւ առհասարակ իմ կյանքը։ Ես հասկացա, որ ցանկացած խնդրի դեպքում ես մենակ չեմ։ Իմ կողքին են իմ հարազատները, իմ կողքին է Աստված եւ ես սկսեցի ել ավելի կարեւորել նրանց դերը։ Ես կարևորեցի ժամանակը, հասկացա վարկյանի ու պահի ազդեցությունը, չէ՞ որ մի վարկյանում իմ կյանքը փոխվեց։ Կրվից հետո հաշտվելիս ես հասկացա, որ բազմաթիվ հարցեր կարելի է լուծել մարդկային խոսքի միջոցով։ Կրվին ինձ սովորեցրեց նաև, որ երբ որ ուզում ես դունել հասոն ու հաջողակ, պետք է մի կողմ դնես պատանեկան ամբիցիաներդ և շարունակես շարժվել առաջ։ Նոր դպրոցում ձեռք բերեցի բազմաթիվ ընկերներ և ավելի փորձված դարձա նոր շրջապատում ինտեգրվելու հարցում։ Գիտեք, ասում են, կյանքը նման է դաշնամուրի։ Եթե դու ուզում ես ինչ-որ բան նվակել, պետք է անպայման հանդիպես նաև սև ստեղներին։ Սպիտակ ստեղները հաջողությունն ու երջանկությունն են, սևերը ձախողումն ու տխրությունը։ Ես ձեզ բոլորիդ կոչ եմ անում, որ անգամ սև ստեղներին հանդիպելիս դուք նվակեք ձեր երաժշտությունը։
Եվ միշտ հիշեք, հայ մեծանուն ֆիզիկոսի քաղաքական գործչի եւ առհասարակ մեծ մարդու Յուրի Բաղշյանի խոսքերը։ Նա ասում էր. «Ամեն ընդհատում չէ, որ վերջ է նշանակում»։ Շնորհակալություն։